Ասա չորս պատճառ, թե ինչի պետք է զույգերն առանձին ապրեն։ Անկախանան, կայունանան, համ էլ իրենց խնդիրները իրենց ներսում մնան ու համ էլ վայելեն իրար մաքսիմալ։ Ու քեզի պատրաստված։ Ասա չորս հատկանիշ, որ ուշադրություն ես դարձնում զույգերին ընտրելիս։ Ամենաառաջինը՝ սիրել, հաջողակ ամուսնություն այդ նշանակում է համապատասխան, չգիտեմ, վերաբերմունք ստանալ մեկը մյուսից, լսել մեկը մյուսին, պլանավորել իրանց կյանքը միասին։ Ապրես։ Ասա չորս իր, որ հարսիկը պարտադիր պետք է ունենա իր հետ հարսանիքի օրը։ Բլեսկ, պուդրա, թելու ասեղ, ինչ շատ է պետք եղել, մեկ էլ ջուր։ Ու ամուսնական մատանի։ Ճիշտ է։ Ու Աստծո օրհնություն։ Այդ փեսեն է։ Այդ փեսեն կբերե, ապրես։ Ասա Կարգին հաղորդումից չորս հայտնի արտահայտություն։ Ագոպ, Ագը, Արմեն, արի, Արմեն, արի։ Դու մարդու մարմնի ուր դու բժիշկն ես։ Ու Յուրիկ ջան, ասա չորս պատճառ ձեր հարսանիքը ինձ վստահելու համար։ Բայց դու շատ լավն ես, ջիգերս, մենք քեզ շատ ենք սիրում, ու լենականցի ես։ Իսկ հիմա ես ունեմ քեզ մի փոքր նվեր։ Ես ուզում եմ քեզ նվիրել gift card 50,000 դրամ։ Oh my God։ Կարաք նորից ամուսնանաք ու այն գումարը, որ պետք է ինձ վճարեիք, 50,000 դրամ մինուս կլինի։ Սա կարող ես փոխանցել քո ընկերոջը կամ որ կերտաս հարսնիք նվեր չունիս, կրնաս տաս։ Կնունքին կտամ քեզ։ Ապրես։ Ապրես։ Ես գիտեմ, որ դուք Նոնային շատ սիրեցիք ու մենք կհանդիպենք մյուս հարսիկի հետ զրույցի ժամանակ։